Խարահունչ տանող ճանապարհը ասֆալտապատ է ու բանուկ, ուխտավորների հոսքը նվազում, բայց չի դադարում նաև ձմռանամիսներին։ Գալիս են տեղացիներ և օտարերկրյա հյուրեր։ Խարահունչում թթի փառատոնը ավանդական է դարձել։ Թթենու այգիներն այս համայնքում ամենուր են։ Գորիսի այցեքարտն են համարվում թթից պատրաստված բարիքները։ Գորիսը 2018-ի ԱՊՀ մշակութային մայրաքաղաք միջոցառումների շրջանակում այս տարի էլ Խարահունչ համայնքում մեկնարկեց թթի 4-րդ փառատոնը։ Բացմանը ներկա են Հայաստանի Հանրապետության մշակութային նախարար Լիլիթ Մակունցը, ԱՊՀ տարբեր երկրներից ժամանած հյուրեր։ Թթի փառատոնի մեկնարկը տրվեց թութ թափտալու մրցութային արարողությամբ։ Բոլորը հաղթող ճանաչվեցին և արժանացան մրցանակների։ Ամբողջ աշխարհում փառատոներն ապահովում են զբոսաշրջային հոսք, մարդիկ հատուկ դրանց մասնակցելու համար երկրից երկիր են գնում։ Փառատոնային տուրիզմի զարգացման միտումներն ակտիվանում են նաև Հայաստանում, համոզված է Արենի փառատոն հիմնադրամի տնօրեն Նունե Մանուկյանը։ Նախաձեռնությունը երբ որ ծնվել էր, միտքը նաև որպեսզի ճանաչելի դարձնել այն համայնքները, որոնք ունեն շատ հետաքրքիր տուրիստական կանգառներ։ Եվ մենք հասկացանք, որ պետք են նաև փառատոներ, որոնք համայնքներից դուրս են, Երևանից դուրս են, ապա կենտրոն անում։ Այնպես որ մենք որոշեցինք, որ առաջինը ինչ պետք է անենք, դա պետք է լինի թութի փառատոնը։ Հարակից համայնքների բնակիչները ևս մասնակցեցին թթի փառատոնին։ Շուրջ 25 տաղավարներում ցուցադրվեց նրանց արտադրանքը։ Խարահունջում տեղացիները թթից պատրաստել էին դոշաբ, օղի, մուրաբա, չիր։ Մենք Թուրքմենստանից ենք եկել, առաջին անգամ ենք Հայաստանում։ Մեր երկրում թթին թութաննա են ասում։ Մենք նույնպես թթից մուրաբա և կոմպոտ ենք պատրաստում։ Կարծում էի, թե նման փառատոն աշխարհում չկա, պարզվում է, որ Հայաստանում անցկացվում է այսպիսի ջերմ, մասշտաբային և հյուրընկալ փառատոն։ Այն մեզ շատ դուր եկավ։ Թթից օղի թորելու գործընթացը որքան հետաքրքիր, նույնքան ժամանակատար է։ Թթից լավ օղի ստանալու համար կան պայմաններ, որոնք պետք է խստությամբ պահպանել։ Անփորձ մարդուն կարող է թվալ, որ այս թափանցիկ հեղուկն ստանալը առանձնապես դժվար բան չէ։ Փորձվածները համոզված են, շնորք է պետք թթի օղին ոչ միայն թորելու, այլև խմելու համար։ Օղի, եթե ինքը թթի օղին գրադուսը թուլանում է, ինքը ստանում է կաթի գույն, եթե պրտող է, դա կաթ է։ Հիմա օղին էսա, ես կեզ փորձեմ, այսա նայի, էս օղի է, սև թթի օղի, գրադուսը փորձում եք այս սրանով, ժինջիլը նայում ես սրա ժինջիլը, գրադուստիկը մեզ պետք չի, այդ գրադուստիկը չի աշխատում, էդի ֆարշ է, ես էս սրան, մեր ապու պապերը սրանով են իմացել, այս ժամանակ գրադուս ա եղել, այսա, համեցեք, խմեք, փորձեք, խմի, խադրը իմացի, խմողի։ Փառատոնն ուղեկցվեց ազգային երգու պարով և Սյունիքի ավանդական ուտեստների հյուրասիրությամբ։ Թթի փառատոնի կազմակերպիչներն էին Արենի փառատոն հիմնադրամը և Գորիսի համայնքապետարանը զբոսաշրջության պետական կոմիտեի աջակցությամբ։ Մարի Խաչատրյան, Տիգրան Մինասյան, մշակութային ազդագիր։